Պատերազմի հարավային ճակատի առաջին հարվածն առաջնագծի ուղղությամբ չէր, անմիջապես ղեկավարման խումբն էր նշանակության տակ։ Առաջի խոցումները հենց հրամանատարական կետին ա եղել։ Հակառակորդի անդաչումների ու հրետանու թիրախում պաշտպանական շրջանի ուղեղային կենտրոններն էին։ Պատասխանը եղավ համարժեք կրակով։ Քնտիրը տրվել է արդեն հրետանային ստորաբաժանումներին խոցման ու տենց էլ կատարվել է, ոնց կարկնա։ Առաջին օրերն անցան ցնցվող շինության ներսում, քարտեզի առաջ նշումներ անելով, հարցակումը կասեցնող հրամաններ արձակելով։ Ես եղել եմ զորամասի հրամանատարի հետ որոշումների ընդունման և աշխատանքային քարտեզում գործողությունները, ասենք, արտացոլելու հետ կապված կարգադրությունները, որպեսի հասցվի ստորաբաժանման հրամանատարներին։ Կադրում Ռյուրիկ Սեմեոնովն է, հրամկազմի սպան, այդ ժամանակ դեռ շտաբային փոխգնդապետը։ Եղել եմ մեխակավանի զորամասի, օպերատիվ բաժանմունքի պետ, շտաբպետի տեղակալ պաշտոնի։ Սեմեոնովի կարգավիճակ նորհասական պահին փոխվեց, ենթակային թողեց անելիքն ու շտապեց առաջնագծի գումարտակներին օգնելու։ Քանի որ ռադիկալ գումարտակներում խնդիրներ է առաջացել սպայական կազմի, կորուստներ ունեցանք, վիրավորներ, որ հրանտարը հետ քննարկելով որոշում ենք կայացրել գնամ ռադիկալ առաջնագծից ռադիկալ գումարտակների հետ խնդիրներ կատարելու։ Ու հայտնվեց ամենածանր թևում, ջրականի ամենախոցելի բնագծում։ Նազարյան Դավոյի հետ միասին կազմակերպել ենք մարտը իրար աջակցելով, համագործակցելով հարևան ստորաբաժանումների հետ, հրետանային ստորաբաժանումների հետ, լուրջ խնդիրներ ենք կատարել։ Հակոբյանի հետ փոխգնդապետ մենք գնում ենք առաջնագից, այդ ժամանակ հանդիպեցի Սեմյոնովին, հակատանկային միջոցներն էր տանում առաջնագից, որպեսզի դիմավորեն հակառակորդի տանկերի գրոհը։ Այստեղ արդեն Սեմյոնովը միայն հրամանատար չէր, ժամկետայինի անմիջապես կողքին կռվող զինվոր էր։ Ուղիղ հրաձգության մեջ էլ եմ մտել, անձամբ խոցումներն էլ եմ կատարել։ Պահի տակ նույնիսկ չկարողը չտարբերել իր հրամանատի մեջ զինվոր է, կրակող թե բարձրաստիճան սպայա, ավակ սպա կոչումով փոխգնդապետ։ Առաջին մարտերը վարելուց հետո ստորաբաժանումը հայտնվում է շրջափակման մեջ, մյուս ուղություններից հակառակորդը ճեղքելով օղակի մեջ է վերցնում գումարտակի անձնակազմը։ Չայիչներով, ձորով, տեղանքը իմանալով, այդ անձնակազմը երկու գումարտակի հետ, երկու վաշտ ու կես, պլյուս աջակից էլ ստորաբաժանումներ կար, կարացել եմ հանեմ, մինչև առալերը զորամասը, հակառակորդի մեջով, աննկատ կարացել եմ առանց զոհ վիրավոր տալու։ Երբ որ արդեն այդ վերահաղորդիչներ բան լրիվ շարքից դուրս եկած էին, այլ ընդհանրապես չկար տեղեկություն, թե ով որտեղ է ինչ, մեկ էլ մի քանի ժամ հետո իմացանք, որ փոխգնդապետ Սեմյոնովը ինքը իր նախաձեռնությամբ, իր ստրատեգիայով ընդհանուր գումարտակին հանել է հակառակորդի շրջափակումից, բերել է նոր առաջնագիծ են կառուցում։ Թե քանիսին է փրկել, այսօր դժվարանում է ասել, բայց սա միակ դրվագը չէր, հրետանու կրակից նույնպես խույս է տվել, այս անգամ ոչ թե պատսպարվելու շնորհիվ, այլ հնարամտության, ռազմական խապկան կանելով։ Հրամատի գլխին 4-ը շպալ կար տնգած, այդ բարձունքի վրա, դե հրետանին շատ աշխատեց այդ օրը, գիշերը որոշում եմ կայացրել, այդ շպալները տեղափոխեմ հետևի բլուրի վրա։ Զինվորները օգնած ալեն, բայց էլ արել են, կատարել են, էլ բարձրացել են բարձունքը, 4-ը շպալը տնգել են, առավոտը լույսը բացելուց, հրետանային հարվածա, կարակորդի գործել արդեն իմ տիկունքի բարձունքի վրա, որ դեմ անձնակազմ չունենք, զուտ շպալների ուղղությամբ։ Փոխգնդապետի այս մտահղացումը էլի տասնյակների փրկեց, ու գուցե սա էր պատճառը, որ հակառակորդն ամենուր իրեն էր փնտրում, երբեմն գտնում, բայց չէր կարողանում շարքից հանել։ Գիտեին իմ տեղը, բայց չեն կարացել խոցեն, որովհետև հրամատը եղել է պատրաստ, աղվեսապոսերը փորած, տաքստոցները պատրաստ։ Սեմյոնովն այստեղից շտապում է այլ ճակատ, այնտեղ պաշտպանություն կազմակերպելու ու վերադառնում այս տղաներին գլխավորելու, երբ գումարտակի հրամանատարը զոհվում է։ Արդեն Նազարյանը զոհվելուց հետո անձնակազմի հետ և համալրված անձնակազմի հետ պաշտպանություն եմ զբաղեցրել, անձամբ ես եմ եղել անձնակազմի կողքը, ու էլ 6-օր խնդիր ենք կատարել այդ բարձունքից՝ շեխեր, կարմիր շուկա, տաղավարտ հատվածում։
Սա պատերազմի կեսն էր ու փոխգնդապետ Սեմեոնովն իր զորքով ստանձնեց շեխերի պաշտպանությունը։ 5 անգամ գերազանցող հակառակորդը գրոհում էր ամեն օր ու այդպես գրեթե մեկ շաբաթ։ Եղել ենք 60-65 հոգով, բայց հակառակորդը օրը 2 անգամ արձակում է իրականացրը մոտ 300-200 հոգանոց խմբերով, բայց բոլորն էլ հետամղվել։ Իրենց պաշտպանությունը վերակազմակերպեցին այլ հատվածից, բայց ոչ թե թշնամու գրոհայինների ճնշման տակ, այլ ծանր հրետանային կրակի պատճառով։ Այս խմբին հաղթելու համար հակառակորդը տոս համակարգ էր գործի դրել։ Վիրավորված, բայց էլ մարտի մեջ մտել են, ամեն ձևի կարողացել են օգնել, ով չի կարողացել քայլի, զինամտեր կնա լիցքավորում իրականացրել, ամեն մեկն էլ գործել է բոլով։ Դա զինվոր չեմ տեսել, որ հիաստափի կամ խուսափի չկատարի իր ամանը։ Գալիս էր մարտերից, ճիշտ է, բոլորս հասկանալի է, շորերը զինվորական համազգեստը փոշոտված, ինքը մի քիչ ցեխոտված, դե մարտական դիրքերից էր գալիս, ու բայց ինքը առույգ, ոնց որ միշտ պատրաստ մարտի։ Ռյուրիկ Սիմյոնովն այն սպաներից է, որ բոլոր զենքերին է տիրապետում, ու այս հմտությունն օգնեց իրենց վրա գրոհող ցանկացած միավորի շարքիցաներ։ Բոլոր տեսակի զենքերին երևի միջով խոշոր տրամաչապ տիրապետում եմ, մարտական գործողությունների ժամանակ ռազմական զենքերից սկսած, ընդտուպ, կորնետ, ֆագոտ, ականանետ օգտագործել եմ ու արդյունավետ։ Խոցելա մի քանի տանկ, զին տեխնիկա հակառակորդի, կենթանի ուժ եւ ամեն անգամ տեսնելուց ես հիանում էի Իրանով։ Ասում էի, երևի այս մարդը աստված է ուղարկել մեզ, որ ես հերոսի կողքին եմ, ես ապարտանում էի, որ իրա կողքին նույնիսկ կանգնում էի։ Ընդ որում պատերազմի թեժ օրերին հասցրել է նաև հակառակորդի զենքով կռիվը շարունակել, նույնիսկ սովորեցրել զինվորին մասնագետ դարձրել։ Հակառակորդի զենքն ենք վերցրել, օրինակ ԱԳՍ տեսակի, բայց մասնագետ չեմ ունեցել տվյալ պահին, սովորացրել եմ զին ծառայողին, ոնց կրակեն, ինքը օգտագործել է միջով պատերազմի վերջ, դարել է մասնագետ այդ զենքը։ Այս ծնողական հոգատար վերաբերմունքի ու ամենածանր պահերը հանգստությամբ հաղթահարելու համար էլ զինվորներն իրենց ապահով էին զգում։ Եթե Սիմյոնովն այստեղ է, ուրեմն անվտանգ է։ Ցանկացած տեղ ինքը եղել է անձնակազմի մոտ, իսկ ամենադժվարին տեղերում հենց կոնկրետ ինքը։ Չի թողել, որպես ինչ-որ մեկը նեղվի կամ ինչ-որ բանով փորձի իրան մենակ զգա։ Զինվորները զանգում էին, ասում էին, պարոն Սիմյոնով, եկեք մեր գումարտակի հետևում մի հատ 10 մետր անցած փորենք, եկեք մեջտեղը մտեք, ապահով եք, բայց մենք իմանանք, որ դուք ստեք, մենք հանգիստ ենք։ Փոսի մեջ չիչավ, շարունակեց խրամատում կանգնել իր ժամկետայինների հետ, կեսօրին մարդ վարելով, գիշերները հետախուզության գնալով։ Սեմյոնովի նպատակը ոչ միայն իր ուղղությամբ հարձակումները կանխելն էր, այլև մյուս զորատեսակներին ճշգրիտ կոորդինատներ փոխանցելը։ Բարձունքներից հետախուզել եմ հակառակորդին, պատկերացրել եմ հետագա իր առաջ խաղացման խնդիրները ու ըստ վերադասության փոխանցել եմ։ Եվ այսպես 44 օր վիրավորներ ունենալով, կորուստներ տալով, բայց բնագիծը չթողնելով, ընդ որում Սեմյոնովն այն հրամանատարն էր, որ երբեք որևէ զինակցի չթողեց մարտի դաշտում, կյանքի գնով փնտրեց, գտավ ու ծնողին հասցրեց։ Որոշում եմ կայացրել հրամանատարի պիկապով, մեքենայով, վարորդի հետ գնացել եմ, դեռ արդեն վիրավոր չկար, զոհերն էր։ Հրետանակոցության տակ բոլորն էլ պիկապի մեջ բարձել ենք, զենք սպառազինություն զոհերին հանել ենք միջով Ստեփանակերտի։ Եվ նա հայկական բանակի ռուս փոխգնդապետն է, Ռյուրիկ Սեմյոնովը, որի մասին պատերազմի բոլոր օրերին գրեց ադրբեջանական մամուլը։ Մտածում են, որ ես Ռուսաստանից եմ եկել աջակցելու։ Իսկապես Սեմյոնովները զտարյուն ռուսներ են, Ռուսաստանից եկած, սակայն ոչ թե այս պատերազմի ժամանակ, այլ դեռ 3.5 տասնամյակ առաջ։ Օլեգ Սեմյոնովն էր գործողվել Խորհրդային Հայաստան ծառայության ու մնացել։ Անցել է Տոշակի ու սկսվել է արդեն Արցախյան պատերազմը, մասնակցել է ինքը որպես արդեն կամավոր, այսօր էլ մնացել Հայաստանում։ Կարծես ոչ մի տարբերություն չի զգացել ինքը, ու մենք էլ չենք զգում ոչ մի տարբերություն։ Երբեմն ես կատակելով ասում եմ, որ ինքը հայ է, ինքը ռուս չի։
ու այդ սերը փոխանցվեց զավակներին։ Ռյուրիկը ոչ միայն շարունակեց կյանքը Հայաստանում, այլև հոր մասնագիտությունն ընտրեց արդեն անկախ հանրապետության զինված ուժերում։ 21 տարվա ծառայության մի մեծ հատվածն անցկացրել է ամենաբարդ ուղություններում, հիմա էլ շարունակում է առաքելությունը, պարտքը դեռ չի ավարտել։ Ժամկետը ինձ ծառայողին հասցնել իրականությունը հակառակորդի մասին ու մարտական պատրաստությունն է, որ ինքը պատրաստ լինի տարբեր իրավիճակում գործել ճիշտ, դիրապետի բոլոր զենքերի տեսակներին, ինչ որ պետք է։ Սեմյոնովն այս մեկ տարվա ընթացքում բազմաթիվ սպաների ու զինվորների պարգևի է ներկայացրել, նկարագրել յուրաքանչյուրի սխրանքն ու նվիրումը, մինչդեռ իր մասին չի խոսել, պարգևի դեռ չի արժանացել։ Եվ իր կատարած այս ահռելի գործը հայրենիք դարձած Արցախի համար համարում է յուրաքանչյուր սպայի նվիրական, բայց հերթական պարտք։ Իրականում հերթական չէ, ոչ ինքը, ոչ էլ իր գործը։ Դավիթ Դավթյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։